ողջույններ։ Մեր առաջին մասնակիցը Սուրեն Արուստամյանն է։ Սուրեն, ինչ ես երգելու։ Երգելու եմ Ջոկ Օկերի մշակման «Պանչի մահարտ» երգը, որը գրել է Ռեյ Չարլզը։ Նշանակում է «Վերադարձրու իմ սիրտը»։ Ինչ-որ մեկին ուղղված է «Վերադարձրու իմ սիրտը»։ Ոչ, պարզապես երգում ես։ Այո, պարզապես երգում եմ ու փորձում վերապրել։ Լավ, արդեն երկրորդ անգամ է, ինչ երգում ես առաջինը, և երկու անգամ է, ինչ ընտրում ես Ջոկ Օքերի երգացանկից, ինչու։ Ճիշտ ասած, երգը ինձ երաժշտական պրոդյուսերը Գիսամեն առաջարկեց, ես մի ծիրուհի համաձայնվեցի, որտեղ շատ եմ սիրում ես երգը։ Տենց երկրորդ անգամ առաջինը, ոնց որ դառնում սուպերստարիս մերտնիկը էլի։ Լավ, իսկ ինչ ես զգում բեմ բարձրանալուց։ Բեմ բարձրանալուց հաճույք, այդ առաջի 5-10 րոպեն, որ սենց ինչ-որ… Հուզմունք կա, վախ։ Վախ չէ, վախ չկա, ուղղակի մի քիչ անհանգստություն ընդամենը։ Հենց դուրս ես գալիս բեմ և ամեն ինչ ավարտվում է։ Շնորհակալություն, ծափահարություններ Սուրենին։ Ջոկ Օքերի մասին կարող եմ ասել, որ նա ծնվել է 44 թվականին և երգում է այնքան ժամանակ, որ մարդիկ ապրում են, երևի թե։ Երգը 87 թվի ալբոմից է, Սուրեն Արուստամյան հիմա կներկայացնի այդ երգը, որի համար իմիջայլոց Ջոկ Օքերին ուզում էին անգամ դնեին ինչ-որ պամետնիկ, ոնց հայերեն։ Հուշարձան, հուշարձան, սիրտը սենց դանկոյ նման հանած վիճակում։ Սուրեն Արուստամյան, Ջոկ Օքեր, Unchain My Heart! Same.